Ողջույն հարգելի ֆուտբոլասերներ, դուք դիտում եք Ինտերֆուտբոլ YouTube-յան ալիքի Foot Arena հաղորդաշարը եւ նույն անձնավորություններն են ձեզ հետ Արտուրը եւ ես։ Ողջունում եմ եւ այսօր մեզ սպասում է հետաքրքիր եւ շատ կարեւոր մի թեմայի քննարկում։ Մենք ամփոփելու ենք անցած երկու կիսաեզրափակիչները եւ արժևում սպասվող եզրափակիչը։ Եթե պատրաստ եք, կարող ենք սկսել։ Դե ինչ, գնացինք։ Եվ այսպիսով Չեմպիոնների լիգան մեզ պարգևեց երկու տարբեր բովանդակությամբ կիսաեզրափակիչներ, բայց երկուսն էլ շատ հետաքրքիր, դիտարժան, դե բնականաբար մեկը ֆանտաստիկ։ Ու առաջարկում եմ սկսենք մի թեթև Paris Saint-Germain Arsenal հանդիպումը իմ կանխատեսումը մինչ այս փուլը հասնել է Paris Saint-Germain-ը, ես շատ էի հավատում Paris Saint-Germain-ին, կենտրոնական 3 խաղացողներին շատ մեծ հույս են ներշնչում, որ առաջիկայում էլ մենք ունենանք շատ ուժեղ Paris Saint-Germain, Վիցինյան, Նևեշ եւ իսպանացին Ֆաբիան Ռուիս շատ հզոր, կրեատիվ, իրապես ամբողջ մարտավարությունը կարողանում են իրենցից սկսել, իրենցից ավարտել։ Հատուկ պետք է նշեմ Վիցինյայի դերը, իրապես շատ բարձր մակարդակի ֆուտբոլիստ է, եթե մի փոքր էլ ավելացնի, մենք կարծում եմ կունենանք վերացի մակարդակի խաղացող։ Ընդհանրապես Paris Saint-Germain-ի եզրերը շատ ուժեղ են, Խվիչա եւ Դեմբելե, իհարկե իրենք կենտրոնական հարցակվող խնդիր ամեն դեպքում ունեն։ Arsenal Paris Saint-Germain երկու տարբեր խաղացող թիմեր, իհարկե կարծում եմ, որ շատ նորմալ էր, որ Paris Saint-Germain-ը հաղթեց, ինձ համար դա անակնկալ չէր։ Լրիվ համաձայն եմ քեզ հետ, թե միջին գոտու ֆուտբոլիստների վերաբերյալ, որոնք փոխ լրացնում են միմյանց ու կրեատիվ ստեղծագործ իրենց մոտեցմամբ ֆուտբոլին լիարժեք Paris Saint-Germain-ին դարձնում են այն ակումբը, որ նրանք երազում էին դառնալ, հատկապես միջին գոտում, ու դա անում են ոչ այդքան անվանի ֆուտբոլիստների հաշվին։ Ինչպիսի էվոլյուցիա ապրեց նույն Ֆաբիան Ռուիսը Լուիս Էնրիկեի գլխավորելուց հետո, հենց Վիտինյայի հետ պայքարը իրենց մեջ է, թե ով ավելի մեծ էվոլյուցիա ապրեց, թե այդ եզրային հարձակվողները եւ թե ֆանտաստիկ Հակիմին ու Մենդեսը։ Այն ֆուտբոլիստներն են, որոնք կարծում եմ ամենամեծ վտանգն են ներկայացնում յուրաքանչյուր մրցակցի համար։ Եթե հիշենք նույն Աստոն Վիլայի հետ դիմակայությունը, Paris Saint-Germain-ը անցավ Աստոն Վիլային հենց Մենդեսի գոլերի շնորհիվ, հենց Հակիմիի գոլերի շնորհիվ։ Arsenal-ին էլ։ Իհարկե, ու այստեղ պետք է պարտադիր նշել նրանց անկյունակարային լինելը ու ամենակարևորը պետք է ծափահարել Լուիս Էնրիկեին, ով կարողացավ այն բարսելոնյան, կատալոնյան այդ մոտեցումը ֆուտբոլին սերմանել նաև Փարիզում, այդ առանց մաքուր կենտրոնական հարձակվողի ֆուտբոլը նույն հիմա Paris Saint-Germain-ը խաղում է շատ հոյակապ։ Եթե անդրանանք Arsenal-ին, Arsenal-ը ընդհանրապես ուներ կադրային լուրջ խնդիրներ, իրենց մարտավարությունն այնպես է, որ Paris Saint-Germain-ի կամ Barcelona-ի նման թիմերի համար իրենք հարմար թիմեր են, այսինքն հեշտ է անցնել իրենց պաշտպանական մգծերը։ Համաձայն ես, որ Arsenal-ը արդեն իսկ մի քիչ գերակատարել էր իր պլանը Չեմպիոնների լիգայի համար։ Այս պահի Մադրիդի Ռեալին հաղթելը ամբողջովին տեղավորվում էր Arsenal-ի ուժերի մեջ եւ դա օբյեկտիվ էր, որովհետեւ Մադրիդի Ռեալը անցումային փուլ է, ինչքան էլ ուզենք անցումային փուլ է ապրում, ուղղակի չենք խոստովանում, Arsenal-ը հենց այդ ֆոնին կարողացավ հաղթել։ Իհարկե Paris Saint-Germain-ը կազմակերպված թիմ էր, շատ լավ գիտեին ինչ են անում, այստեղ ավելի ճարպիկ, բայց փոքրամարմին խաղացողների կենտրոնի մեջ չաշխատեց։ Պետք է առանձին խոստովանել, որ Arsenal-ը ունեցավ պահեր, շատ վտանգավոր պահեր ունեցավ, բայց Դոննարուման իր բարձրության վրա էր։ Այս առումով ուզում եմ ասել, որ Arsenal-ը արժանի մրցակից էր հասնելու այստեղ, բայց իհարկե Paris Saint-Germain-ին անցնելը արդեն կրկնվում ենք, որ այդ դա կլներ, որ գլխից վերև են թռել։ Գանք պատմական կարծում եմ մեր ժամանակներում շատ պատմական հանդիպման մասին։ Դիմակայություն, որտեղ ես որպես Ինտերի երկրպագու սպասում էի, որ ահավոր բարդ է լինելու, աննկարագրելի մեծ բարդություն էր ինձ համար այդ խաղը ներկայացնում, բայց խնդիրը այն էր, որ թե Բարսելոնայի երկրպագուները, թե Բարսելոնայի ֆուտբոլիստները եւ թե Ինտերի երկրպագուները բոլորս չէինք մոտենում Ինտերին, երևի թե ինչ-որ միտեղ թերա գնահատելով, չէինք մոտենում որպես հասունացած թիմի։ Իսկ նրանք իրենց գլխավոր մարզչի գլխավորությամբ մոտեցան խաղին այնպես, որ կարծում եմ որոշակի շոկի ենթարկեցին նույնիսկ Բարսելոնայի երիտասարդներին, երբ որ նրանք 20-րդ, 21-րդ րոպեին արդեն հաղթում էին 2-0 հաշվով։ Այստեղ պետք է նշել նաև
Բարսելոնայի կամային հատկանիշները, կարծում եմ այդ երիտասարդ ֆուտբոլիստների ջահելական ավյուն է, էլի, sense ոնց որ արյունը շատ ուժեղ եռաց ու նրանք գնացին գոլերի հետևից։ Ստացվեց բնականաբար, բայց այն ինչ կատարվում էր խաղադաշտում, երկու թնդանոթների համատեղ կրակոցներ լիներ։ Այդ պահին հասկացա, որ Ինտերը իրոք Ստամբուլյան եզրափակչից հետո Չեմպիոնների լիգայում ու այս ամբողջ մրցաշարի ընթացքում ցուցադրած հուսալի խաղի շնորհիվ այնքան է հասունացել, որ պատրաստ է հաղթահարելու նույնիսկ այս ֆանտաստիկ մեգա տաղանդավոր երիտասարդների թիմին։ Իմ տպավորությունը ի սկզբանե ասեմ, որ ես հավատում եմ, որ Ինտերը հաղթելու է Բարսելոնային եւ շատ էի հավատում։ Բարսելոնան, որքան էլ որ շատ կարող է տանջել Ինտերին, ամեն դեպքում հարմար թիմ է Ինտերի համար։ Թիմ է, որտեղ Ինտերը շատ էներգիա կծախսի, բայց եթե օրինակ վերցնենք, ասենք Ինտերը խաղա Բոլոնիայի, Միլանի կամ Արսենալի նման թիմերի հետ, նա կարող է նույնիսկ հնարավորություն չունենա այդքան էներգիա ծախսելու, որովհետև մրցակցի խաղն այնպեսին է, որ ընդհանրապես հարմար չի Ինտերին։ Օրինակ, եթե հիշենք Բոլոնիայի այդ խաղը, Ինտերը չէր կարողանում իր էներգիան ճիշտ ծախսել։ Բոլոնիան ընդհանրապես շատ անհարմար թիմ է, այդպես էլի թիմ կար Սասուլոն, որ էլի շատ անհարմար թիմ էր Ինտերի համար։ Այո, Բարսելոնան շատ կարող էր տանջել Ինտերին, սա նա վերաբերվում է Պարիս Սեն-Ժերմենին, բայց երկուսն էլ Ինտերին շատ հարմար թիմեր են հաղթելու համար։ Եվ փորձը, որ ունեն իրենք, եւ հասունությունը, եւ ամենակարևորը մարտավարությունը։ Ինչ կանխատեսում ունեի, որ չկատարվեց, ես սպասում էի, այսինքն մի բան, որ չպլանավորված անհանգստություններ ինձ պատճառում։ Յամալը շատ բարձր մակարդակի խաղացող է եւ կարող է խնդիրներ ստեղծել, սա կանխատեսելի էր։ Այն որ Պեդրի, Օլմո կարող են խնդիրներ ստեղծել, սա նույնպես կանխատեսելի էր։ Բայց որ Լևանդովսկին չի խաղա, սա ինձ համար խնդրեմ էր, որտեղ Լևանդովսկին շատ հարմար է Աչերբի եւ ուրեմն շատ հարմար հարցակվող է, ուղղակի դու իրան գրկում ես եւ վերջ ինքը խաղից մնում է դուրս, ինչպես որ եղավ Հալանդի եւ մնացած այդ բարձր աստղերի հետ, իսկ Տորեսը ահա որ անհարմար հարցակվող է այսպիսի պաշտպանների համար, նա կարող է մանևրել, բռնել հնարավոր չի, նա կարող է ազատ գոթիներ ստեղծել մյուս խաղացողների համար, ինչը որ արեց։ Իհարկե սա չի նկատվում, որովհետեւ բուն արդյունք չի գրանցվում խաղացողի օգտին, բայց ինքը կարողացավ չպլանավորած, այսինքն չկա խաղացող, որ կարող է նրան փակել։ Այդպիսի կազմվածքով, այդպիսի հատկություններ ֆուտբոլիստ չկա։ Միակ անհանգստությունս դա էր եւ բարեբախտաբար ես իհարկե Ինտերի երկրպագում հասկանալի պատճառներով այնքան էի լարվել, որ ես ձեռքս բռնվել էր երկրորդ խաղում։ Ինձ համար պատմության լավագույն կիսաեզրափակիչը պատասխան խաղում վերջնական ամբրագրում ստացավ որպես այդպեսին, որովհետև այն ինչ տեղի ունեցավ, ինչպես Բարսելոնան կատարեց քամբեք ու հետո այդ նույնը վարպետորեն Ինտերը ձևակերպեց, դա աննկարագրելի էր։ Իրոք շնորհակալ եմ բոլոր այն երկրպագուներին, կապ չունի որ թիմի երկրպագու են նրանք, ովքեր որ պարզապես արձանագրեցին, որ սա ֆանտաստիկ խաղ էր ու չմանրացան մրցավարական դրվագների մեջ, պայքարների մեջ, մեկը մյուսի վրա թքել է կամ այն մեկը ձեռքով է կպել գնդակին։ Դրանք մանր դրվագներ են, որոնց պատասխանատուն մրցավարն է, UEFA-ն է ու մնացած պատկան մարմինները, բայց այն սպորտաձևը, որը որ մենք նայում ենք, ֆուտբոլն է։ Իսկ ֆուտբոլը այդ երկու դիմակայություններում միանշանակ հաղթեց։ Միանշանակ համաձայն եմ ասացիդ հետ, նաև ուզում եմ խոսել Ինտերի ծերակույտի, կենտրոնի ծերակույտի մասին Մխիթարյան, Բարելա եւ Չախանօղլու։ Մխիթարյանը իմ կարծիքով այս պահին, այս Ինտերում միգուցե կարող է հավակնոտ թվալ, բայց որքան փորձել եմ օբյեկտիվ լինել, այս պահին չկա Ինտերում խաղացող, որ կարողանա կատարել այն, ինչ կատարում է հատկապես Մխիթարյանը։ Չկա այդպիսի խաղացող եւ զարմանում եմ ինչպես է Ինտերը պատրաստում այս մարտավարությունը պահելով եկող մրցաշրջանում հրաժարվել Մխիթարյանից, որտեղ այս պահին եթե նույնիսկ դու նայես համաշխարհային ֆուտբոլում ինչ տիպի այդ գոտում խաղացողներ կան, ոչ ոք չունի այնքան համբերատարություն, այնքան էգոն չունենալ, որ ես խփեմ, ես գոլային փոխանցումը կատարեմ։ Շատ կարևոր է, որ ինքը իր պատասխանատվության բաժինը տանում է ըստ մարտավարության։ Սա շատ կարևոր բան է, որովհետև մենք շատ ենք տեսնում Հական Չախանօղլու եւ Բարելայի մոտ, որ
շատ նորմալ է դա ի դեպ, երբ փորձում են հարվածներ, իրենք կատարեն վերջի փոխանցումը։ Մխիթարյանն այս առումով շատ հասուն խաղ է խաղում եւ իրականում շատ բան է փոխում խաղադաշտում, ել չեմ խոսում իր պաշտպանվելու, իր առանց գնդակ թե ինչպես է կարողանում խաղալ։ Ու պետք է ասել, որ Ինտերը հենց այս 3 կենտրոնական խաղացողների է, որ կարողանում է շատ դժվար բան անել առանց գնդակ խաղալ դոմինանտ ֆուտբոլ։ Այսինքն տիրապետում է ամբողջ խաղը եւ նույնիսկ դա երևում էր Բարսելոնայի հետ, երբ որ Բարսելոնան ստիպված գնդակը փոխանցում էր մի եզր։ Այսինքն միանակ ընդեղ էր, որ Ինտերը չէր կարողանում ղեկավարել խաղը առանց գնդակի։ Նույնիսկ երկրորդ խաղում Ինտերի այդ միջին գոտին կարողանում էր թելադրել Բարսելոնային, թե որ եզր տեղափոխեն գնդակը։ Ու շատ հատկանշական է, որ մի պահ կար, երբ որ Յամալին պարզապես մոռացել էին, որովհետև գնդակը անընդհատ գնում էր ձախ եզր։ Այո։ Ռաֆինյային էին փորձում ակտիվացնել, խաղի մեջ բերել, բայց շատ է կենտրոն գալիս։ Ուզեմ առանց նստեմ Դարպասապա Զոմերին, աշխարհի լավագույն ֆուտբոլիստին արժանի խաղ խաղաց, շատ կարևոր սեյվեր արեց եւ նույնիսկ անհնարին թվացող սեյվեր արեց եւ կարծում եմ, որ արժանի է հայտնվել են տեխնացուների մեջ, որոնք գնահատվում են որպես հավակնորդ ոսկե գնդակի, որտեղ եթե օրինակ ինչպես է հերոսությունը, դու կարող ես մի արարքի արդյունքում դառնաս հերոս, չէ՞, հերոսությունը այդպիսի բան ունի եւ կարծում եմ, որ սա համաց է ֆուտբոլից։ Մեկ կարևոր դրվագի կարևորությունը հանվում է եւ ընդհանուր արդյունքով են նայում, սա երկու հասկանալի է, պետք է սա նկատի ունենալ, բայց ֆուտբոլում կան ակնթարթներ, որոնք որոշում են այդ երկու ակումբների պատմությունը։ Երկրորդ ֆուտբոլիստը դա Աչերբին է։ Հորն է կորցրել 12 թվականին, 13 թվականին նրա մոտ բացահայտել են քաղցկեղ եւ նա 2 անգամ հաղթել է քաղցկեղը։ Երբ մենք նայում ենք Աչերբին, մենք տեսնում ենք, որ իրապես մարտիկ գլադիատոր այն իմաստով, որ Իտալիան դու գիտեք, որ պատմությունից եթե ծանոթ եք, շատ են տանջվել Ավստրիայից եւ այլն, բայց կարևոր բան, երբ որ Իտալիան միացավ, այդպիսի խառնվածքի տեր մարտիկ, ովքեր որ տանջվել են, անհնարին բաներ են հաղթարել, նոր կարողացել են միացնել Իտալիան, այդպիսի կերպար է Աչերբին, մի ֆուտբոլիստ, որ կարծում եմ, որ այս պահին հատկապես Պարիս Սեն-Ժերմենում չկա այդպիսի խաղացող, որ կարողանա այդ ուրեմն տղամարդկային արիական արժեքները ունենալ։ Մի փոքր արդեն մոտենանք Չեմպիոնների լիգայի եզրափակչի մասին քննարկմանը, որովհետև մեզ սպասվում է Փարիզ-Միլան դիմակայություն։ Եթե անցած անգամ 2 տարի առաջ Ինտերը Ստամբուլյան եզրափակչում հասել էր մի փոքր ավելի հարմար ճանապարհով, մի փոքր ավելի իրեն հարմար թիմերի հանդիպելով, այսինքն ավելի ծանոթ թիմերի հանդիպելով, ապա այստեղ Բավարիա, Բարսելոնա աննկարագրելի թիմերի, որոնք գնում էին թրեբլների հետևից, դուբլների հետևից, բայց արի ուտես, որ Ինտերը հասավ եզրափակիչ ու Հենրիխ Մխիթարյանը կարող է վերջապես Եվրոպ գավաթների քանակը ամբողջացնել, Չեմպիոնների լիգայի տիտղոսը նույնպես նվաճել։ Իմ ֆավորիտը անկախ նրանից, որ Հենրիխ Մխիթարյանն այնտեղ մնում է Ինտերը, Պարիս Սեն-Ժերմենը շատ հարմար է Ինտերին։ Հնարավորություն ունի Ինտերը տանջվելու։ Սա շատ կարևոր է հնարավորություն տանջվելու, որովհետև ասացի, որ կան թիմեր, որոնց դեմ ուղղակի չի ստացվում խաղալ, կարող է իր խաղը խաղալ, պայքարել, կռվել մինչև վերջ եւ մանավանդ հաշվի առնենք, որ Պարիս Սեն-Ժերմենը շատ նման ֆուտբոլ է խաղում։ Բարսելոնան այն առումով, որ խաղում են շատ կարճ փոխանցումներ, այնացումները շատ նման են, իհարկե շատ ուժեղ կազմ ունեն եւ կարծում եմ, որ այն կողմից եկող թիմերից ամենաարժանին եւ ամենաուժեղն հենց Պարիս Սեն-Ժերմենն էր։ Ինտերից բացի այլ թիմ չկա այս պահին, որ կարող է այս Պարիս Սեն-Ժերմենին կանգնեցնել։ Սա կարող է շատ վերամբարձ հնչել, բայց այս 3-5-2 ֆորմացիան է, որ կարող է կանգնեցնել ընդհանրապես այս տիպի խաղացող թիմերին։ Ուզում եմ ասեմ, որ սա շատ բարդ եւ համարձակ տակտիկա է, շատ ռիսկային է ընտրել, որովհետեւ պետք է հենվես շատ խելացի ու կարգապահ ֆուտբոլի վրա։ Ինտերի մոտ դա ստացվել է եւ Ինտերն է, որ կարող է, եթե կա որևէ թիմ, որ կարող է Պարիս Սեն-Ժերմենին կանգնեցնել, Աստոն Վիլայի հետ դիպվածը հանենք, խորին համոզմամբ Ինտերն է եւ իմ ֆավորիտը Ինտերն է։ Իրոք հավաքվել են այնպիսի մարտիկներ, գծիկ հեղինակություններ, խոսքը հենց Աչերբի, Լաուտարոյի մասին է, ովքեր որ գլուխը կախ իրենց աշխատանքը կատարում են, պատրաստ են լիարժեք զոհողության գնալ գերնպատակի համար, ու սա կարծում եմ յուրաքանչյուր թիմի համար ամենալավ տարբերակն է, ամենալավ խաղացողի տեսակն է, որ պետք է ունենան։ Ինձ թվում է ամենամեծ խնդիրը, որ Ինտերի համար կառաջացնեն Պարիս Սեն-Ժերմենի ֆուտբոլիստներից, մի քիչ կարող է զարմացնեմ, բայց դա
Ջանլուիջի Դոնառուման է, որովհետև երբ որ նա սկսում է իրեն դնել Բուֆոնի տեղը, ինչպես ասում են, այդ ժամանակ շատ բարդ է լինում։ Ամեն դեպքում ես համոզված եմ, որ Ինտերը իր խաղային մոդելով, գրողների կազմակերպման տեսակով կախվածություն չունի կոնկրետ ինչ-որ մի տեսակից գրոհելու։ Շատ անկանխատեսելի է, որովհետև եթե ուշադիր եղել եք Ինտերի խաղերի ժամանակ, հարձակվողի գոտում կարող է հայտնվել կենտրոնական պաշտպանից սկսած ցանկացած այլ ֆուտբոլիստ։ Այդ ամենը բազմերանգություն է տալիս Ինտերի խաղին ու բնականաբար ավելի է բարդացնելու Paris Saint-Germain-ի գործը։ Ես ամենաշատը ճիշտն ասած վախենում եմ նաև նրանից, որ Ուսման Դեմբելեն կարող է սկսի մի հատ այնպես մակարդակի ֆուտբոլ խաղալ, այնպես պատռել պաշտպանական ու կիսապաշտպանական գծերը, որ քաոս կարող է սկսվել։ Բայց ամեն դեպքում, ինչպես դու ասացիր, կենտրոնական գոտու ֆուտբոլիստների բալանսավորված, գիտակցված աշխատանքը յուրաքանչյուր ֆուտբոլիստի հետ լավագույն տարբերակն է պայքարելու Paris Saint-Germain-ի գրոհային ֆուտբոլի դեմ։ Ուզում եմ խոսել Paris Saint-Germain-ի մասին։ Իրապես արժանի թիմ Լուիս Էնրիկեի կարևորությունը շատ դժվար է պատկերացնել Paris Saint-Germain-ի, որը մարզչական թիմ է։ Ահա այս Paris Saint-Germain, որը ամբողջովին մարզչական թիմ է, չկան աստղեր, կա կարգապահություն, կա հստակ դրված սխեմա եւ այդ սխեմայով խաղում են, ունեն շատ բարձր մարդկային հատկանիշներ, շատ ինտելեկտուալ են խաղում, դա կենտրոնական խաղացողներ են իմ տպավորությամբ։ Կուզեի առանձնացնել մի քանի առավելություններ եւ թերություններ։ Քանի որ ասենք, որ Paris Saint-Germain-ը ուժեղ թիմ է, ես ամեն դեպքում պետք է ասենք, որ կան այնտեղ թերություններ, Ինտերը թիմ է, որ կարող է օգտվել այդ թերություններից, Paris Saint-Germain-ի կենտրոնական պաշտպանությունն է, որովհետեւ նրանք հաճախ են թույլ տալիս այնպիսի սխալներ, որոնք որ բերում են կազուսի եւ Վիցինյան կամ նաեւ շուտ չեն հասցնում հետ գալ, որովհետեւ իրենց մարտավարությունն այնպես չէ, որ կենտրոնականները եւ պաշտպանները շատ մոտ խաղան, օրինակ Ինտերն այդպես է, ինչը բերում է նրան, որ հարվածներ շատ են ընդունում։ Այն առավելությունները, որ ունի Paris Saint-Germain-ը ընդհանուր, այսինքն դիմակայությունից դուրս, այդ առավելությունները այնքան ուժեղ չեն դարձնում Paris Saint-Germain-ին, հատկապես Ինտերի հետ խաղում, որովհետեւ Ինտերի մարտավարությունը 3-5-2 շատ անհարմար է խաղալու այն ֆուտբոլը, որ Paris Saint-Germain-ը կարողանում է եւ սիրում է խաղալ։ Paris Saint-Germain-ը սիրում է գնդակով խաղալ, ավելին Paris Saint-Germain-ը չի կարողանում խաղալ եւ գնդակը իր մոտ չէ։ Սա շատ կարեւոր է։ Ինտերը դա կարող է հավերժ անել, հավերժ գնդակը տալ մրցակցին եւ հավերժ խաղալ։ Եթե ստացվի Մարտինեսի եւ Թուրամի խաղը, ազատ գոտիներից լի կօգտվեն Ինտերի խաղացողները, այնպես է Ինտերի մարտավարությունը, որ երբ որ սկսում են գրոհ, եթե դա հակագրոհ չի, կենտրոնական խաղացողները գալիս են պաշտպանություն, այսպիսով ստիպելով մրցակցին գալ շատ առաջ, իսկ Paris Saint-Germain-ը հակված է գալ բարձր պրեսինգի, սա էլ է խնդիր։ Ինտերի խնդիրները, երբ որ պաշտպանվում են, այդ պաշտպանվելու ժամանակ շատ դանդաղ են, հատկապես խոսքը վերաբերում է Աչերբիին եւ Բաստոնիին, շատ դանդաղ են այդ առումով, իսկ Paris Saint-Germain-ի խաղացողները շատ ճկուն են, շատ արագ են որոշումներ կայացնում, շատ լավ են տեսնում դաշտը։ Լուիս Էնրիկե կատալոնական ֆուտբոլ է փորձում խաղալ Paris Saint-Germain-ը, այդ ֆուտբոլային հանգամանքին ավելանում է մի երրորդ հանգամանք, մի երկրորդ հանգամանք, դա կապված է հենց Էնրիկեի անձնական կյանքի հետ։ Դուք գիտեք, որ իր աղջիկը 9 տարեկանում հեռացավ կյանքից, դա համարում է, որ իրեն լրացուցիչ ուժ է տալու, կա տպավորություն, որ տարածվել են Paris Saint-Germain-ի ֆուտբոլիստների վրա։ Սա հավելյալ մոտիվացիա է եւ հավելյալ խարիզմայի հաղորդում մարզչին։ Հատկապես ուզում եմ շեշտել Էնրիկեի այն կամային դրսևորումը, որ ունի ընդհանրապես թե կյանքի, թե փորձությունների հանդեպ, եւ սա ես անձամբ շատ եմ կարեւորում, բայց սա չի նշանակում, որ իմ հավատը Ինտերի հաղթանակի կապակցությամբ դնում եմ կասկածի տակ, ես վստահ եմ համարձակ հնչում, որ Ինտերը կդառնա չեմպիոն։ Երբ որ հնչում է, որ հավատում եմ ու վստահ եմ, որ Ինտերը կդառնա չեմպիոն, ես այստեղ դրանից ավելին չեմ կարող ասել։ Կուզենամ դուք ակտիվ լինեք մեկնաբանություններում, գրեք ձեր կարծիքները։ Ես պարզապես մի հատ շատ փոքրիկ մինի հարց եմ ուզում, թե քեզ եւ թե մեր հետևորդներին տալ, ինչ կարծիքի ես, եթե Ինտերը դառնա չեմպիոն, Չեմպիոնների լիգայի հաղթող։ Երիխ Մխիթարյանը կավարտի կարիերան թե ոչ։ Վստահ եմ։ Մխիթարյանը այնպեսի մարդ է, որ գիտի ճիշտ պահին հեռանալ, ճիշտ պահին կազդել իր կարիերայի վրա եւ վստահ եմ նա ինքն էլ ասել է, որ իր երազանքը Չեմպիոնների լիգան տանելն է, նա գումար աշխատելու մոտիվացիա ուղղակի չունի։ Ամեն դեպքում ես որպես Ինտերի երկրպագու եւ գիտակցելով թե ինչ մեծ ավանդ ունի նա Ինտերի խաղում, ես կցանկանամ, որ նա շարունակի խաղալը եւ լինի Ինտերի, ինչպես Իտալիայում են ասում, սենատորներից մեկը, ով բոլոր առումներով թիմին կառաջնորդի, կուղղորդի, ցույց կտա նրա սխալները,
ցույց կտա ճիշտ ուղիները, սխալները հաղթահարելու ճանապարհին։ Այսքանը թերևս մենք հույսով եւ ոչ միայն հույսով, այլ նաեւ վստահությամբ լցված ենք, որ Ինտերը կկարողանա անցնել, չնայած որ դուք գիտեք, որ շատերի կարծիքով ֆավորիտը Paris Saint-Germain-ն է, մենք այսպեսին ենք, մեր կարծիքն այսպեսին է։ Դուք էլ գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Հաճելի դիտում։ Լավ եղեք, կհանդիպենք շատ շուտով։